Wohnen, Hausdorf Gach mit der Wohnung, Wohlebosch, Wolfsburg, Oktober, Kiew, Nagelandort, Postkommerkan, Bochum, Zatzachoselow, ich spezif, Hargeli, Melabrova, Nashevich, Kennerkele, Boruschecki, Rasnovala, Kampanis, Mijotsaromisch, Aitabum, Nahe, Boykotele, Ore, Artasanele, Anzam, Yes. Boykotele, Bore, Kontextitz, Pokwatz, ցածր լսողության կապակցությամբ ներկայացվել է դատարանին որպես հիմնավորում առ այն, որ հետագայում մեր պաշտպանյալի կողմից տեղի ունեցել սիմուլյացիա։ Նույնով չեմ կարող պատասխանել, և ակամայից մենք հիմա անհավասար պայմաններում ենք, սա դիտարկում ենք որպես անձնական վիրավորանք ուղղված անձամբ ինձ, և այս խեղաթյուրված մասները խնդրում եմ դատարանի կողմից դիտարկել հնարավորությունը, նաև քաղաքապահական պատասխանատվության ենթարկելու դատախազին։ Այդ հայտարարությունը ես արել եմ առաջին այցելի դատարանի դատական նիստում, երբ որ այդ նոյեմբերի 26-ի նիստի հետ կապված դատարանի կողմից կայացված որոշման հիմքով, որոշման պայմանավորված, դատարանի նկատմամբ ինքնավարձակի միջնորդությունները ներկայացնում։ Այսինքն դեռևս շատ ավելի վաղ հայտնի էր իմ կողմից այդ հարցի բարձրաձայնված լինելը, որը կրկին կատարվել էր մամուլի, այսպես ասած, քանի որ ձայնագրառում է, տեսարկվում է լրատվամիջոցների կողմից, և այսօր, այսինքն երեք դատական նիստի ժամանակ, այդ ինքնավարձակի միջնորդությունը կներկայացվի։ Ավելին, ստացվում է այնպես, որ այս շուկից մի գուցե եսից համար որոշակի հայտի հավելին, բայց չէր բարձրաձայնել, թե այդ ում կողմից է այդ արտահայտությունը կատարվել։ Այսօր պաշտպան Մկրտչյանն ասում է, որ դա ես եմ արել։ Պաշտպանության կողմի համար դա ըստ էության այդ հայտարարությունից հետո հայտնի է դարձել։ Մի գուցե մինչև իմ հայտարարումները հայտնի դարձել, որովհետև դատական նիստերի ձայնագրառումներից օրինակներ են դրել, որ լսելու արդյունքում կարող են նաև լսել այն ամենը, ինչ որ իմ կողմից ասվեց։ Եվ ինչ է ստացվում, քանի որ դա ըստ էության իր հետևանքն է նաև առաջացնում, տարբերի հետևանքները, թե այսպես ասած, ինչպես պաշտպանության կողմերն են նշում մամուլի համար հասարակության համար այս կոմիտեում, և ստացվում է մեկը, ում պատճառով այս ամենը կարող է, և այսօր ստիպված այն բերը դրվել, որ ինքնաբացակի միջնորդություն ներկայացնի, և ասում է, որ արժանապատվությունը կոպել։